Գոյ թատրոնի գոյաբանական պայքարը հանգուցալուծվել է փոխզիջմամբ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն իր համաձայնությունն է տվել, որ թատրոնը հետայիսու գործի մասնավորի հիմունքներով։ Դերասանները մնալու ու շարունակելու են իրենց գործունեությունը հարազատ թատրոնի նույն շենքում։ Հանդիպումը եղել հենց անմիջապես Տիկին Ժաննա Անդրեասյանի հետ, բավականին երկար բանակցություններ, նաև ներկա են եղել Ռուբեն Բաբայանը, ազգային ժողովից դեպուտատ, քաղաքապետարանից ավականից, հենց հետաքրքիր հավաք էր ստացվել ու կարծես թե ինչ-որ բան արդեն շոշափվում է, նախնական բանավոր պայմանավորվածություններ կան։ Գոյ թատրոնի դերասաններից Արսեն Ազիզյանն էլ հայտնեց, որ այս պահին քննարկումները դեռ շարունակվում են, հասկանալու համար, թե պետությունն ինչպես է աջակցելու մասնավոր թատրոնին։ Այս ամեն ինչը շատ լավ առիթ էր, որպեսզի մենք նոր ու ավելի մեծ թափ հավաքենք եւ լիահույս ենք, որ խապված դուրս չեն գալու և ունենալու ենք մեր տարածքը և ավելի նոր ուժով ու նոր որակով աշխատելու։ Ինչ վերաբերում է մասնավորեցման գործընթացին, ապա նախարարությունը թատրոնին ֆինանսավորում հատկացնելու է, սակայն Սունդուկյան թատրոնի խողովակով։ Արդեն որպես անկախ թատրոն գոյը հանդես կգա 2025 թվականից։ Հիմա մենք մշակում ենք ներքին կանոնադրություն, որպեսզի Տիկին նախարարի առաջարկով մի քանի ամիս է մնում, այս տարվա բյուջեն, որ արդեն փոխանցել են Սունդուկյան թատրոնին գոյ ստորաբաժանման, այդ մի քանի ամիսը մենք կարողանանք մեզ պաշտպանված գալ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հետ հանդիպման ընթացքում քննարկվել է նաև տարբերակ, որ գոյը վերադառնա ակունքներին և հանդես գա որպես էքսպերիմենտալ լաբորատորիա, որը Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի սաներին կկապի Հայաստանի թատրոնների հետ։ Սա եղել է Տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանի առաջարկը։ Առաջիկայում մեզ ծրագրեր կան նաև ինստիտուտի թատրոնի հետ այս տեսակ աշխատանքներ իրականացնելու։ Եվ մեր վտանգը էստեղ է, որ երկու կառույց տարբեր, Սունդուկյան թատրոն և Գոյ թատրոն, իրար հետ չեն կարող աշխատել նույնիսկ կառավարման սիստեմի շրջանակներում։ Հիմա արդեն դերասանները վստահ են, պետությունը թատրոնը փակելու նպատակ չունի, ու թեև դատական գործընթացները դեռ շարունակվում են, բայց լիահույս են, որ արդյունավետ բանակցությունների արդյունքում շուտով թատրոնի դռները կրկին կբացվեն սիրելի հանդիսատեսի առաջ։ Պայմանավորվածությունների հստակեցման նպատակով առաջիկայում գոյի դերասանները կրկին կհանդիպեն նախարարության ներկայացուցիչների հետ։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։